Մանկության համը շարքից բերել եմ թխուկներ բանան։ Մեզ անհրաժեշտ է սենյակային ջերմաստիճանի կարագ 200 գրամ և թթվասեր 200 գրամ, մեկ թեյի գդալ սոդա, մի պտղունց աղ և վանիլին։ Խմորին շաքար չեմ ավելացնում, դուք կարող եք 2 ճաշի գդալ շաքարավազ ավելացնել։ Ալյուրը մոտ 400 գրամ։ Ստանում ենք փափուկ էլաստիկ խմոր։ Բաժանում ենք 30-ից 35 գրամ գնդերի և 1 ժամով սառնարան դնում։ Միջուկի համար 350-ից 400 գրամ կաթնաշոթ, շաքարավազ 3-ից 4 ճաշի գդալ, ես շաքար փոխարինիչ եմ օգտագործել, 2 ձվի դեղնուց, օրիգինալ տարբերակից մի փոքր շեղվեցի և ընկույզ ավելացրեցի, շատ համով էր, բայց արդեն մանկության համը չէր, ճիշտ կլիներ չշեղվել օրիգինալից։ Բացում ենք, տեղադրում միջուկը, փաթաթում, բանանի տեսք տալիս, թխում ենք ջեռոցում 180 աստիճան, մինչև նուրբ վարդագունելը, թողում ենք հովանա, շաքարի փոշի շաղ տալիս և անուշանում։ Այսքանը։